Բաքվում զինված հարձակում է տեղի ունեցել Աթայի շրջանում գտնվող առևտրի խոշոր կենտրոններից մեկի վրա։ Այդ մասին հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Հաղորդում է, որ սուպերմարկետում տեղի ունեցած փոխհարաձգության հետևանքով զոհվել է մեկ քաղաքացի, վիրավորվել ևս մեկը։ Միջադեպի վայրին ժամանել իրավապահները։ Դեպքի շարժառիթների ու այլ հանգամանքների մասին առայժմ չի հաղորդվում։ Այսպես կոչված խաղաղության պայմանագրի Հայաստանի կողմից ներկայացված առաջարկներում Հայաստանը պաշտոնապես համաձայնել է, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, և դրա դիմաց Ադրբեջանը պետք է ընդամենը բարձրով երաշխիքներ տա, որ կապահովի հայերի հետագա անվտանգությունը ու կապահովի նրանց իրավունքների լիարժեք ապահովումը։ Փաստացի ստացվում է, որ պաշտոնական Հայաստանը լիովին հավատում ու վստահում է թուրքերին հավատալով, որ նա հային չի նեղացնի, միթե սա ավելին չէ, հանրական խաղաղության դարաշրջանի հաստատում է։ Մենք իրոք չենք հասկանում, թե Արցախը թողնելով Ադրբեջանի կազմում, ինչ տեղի կունենա նրա հետ, և իրոք չենք հասկանում, որ առանց Արցախ Հայաստան լինել չի կարող։ Դեռևս չեն Բաքվի և Մինգեչաուրի հայկական ջարդերը, որից այդպես էլ դասեր չառանք, պետք է ընդհանրապես հասկանալ, որ դա է Թուրքիա և ադրբեջանցու տեսակը, որ երբեք չի փոխվելու։ Սիրելի հայ ժողովուրդ, վերջապես հասկացիր, որ այսօր իրոք հայտնվել ենք չափազանց ողբերգական իրավիճակում։ Այսօր մեզ տրված է վերջին շանսը, որ ոչ ժողովրդով միաբանվենք, ոչինչ չխնայենք, մի բռունցք դառնանք և մի վերջին ճիգով փորձենք Արցախն ու Հայաստանը փրկել այս ողբերգական վիճակից, որը հնարավոր է միայն միասնական ջանքերով, ոսկերչական ճշգրտությամբ գործելով։ Հակառակ պարագայում մենք կորցնելու ենք և մեր պետությունը, և մեր պետականությունը, հետևաբար նաև մեր հայրենիքը։ Մենք ընդամենը միտից հող ունենք և մի բզ ժողովուրդ ենք աշխարհի վրա։ Երբեմն տվել եք հարցերի հարցը, ինչպես է լինում, որ հազարամյակներ շարունակ մենք աշխարհի հսկաների կողքին գոյատևում ենք և մեզ չեն կարողանում վերջնականապես հոշոտել, միթե նրանք այդքան բարեգութ են։ Իհարկե ոչ, մեր գոյատևման գաղտնիքը մեր տիրոջ, մեր արդարացիության և երկնքից մեր նախնիների հոգիների պահապան եռամեսության մեջ է։ Ահա այն բանաձևը, որը մինչև այսօր պահել, պահպանել է Հայաստան երկիրը և հայ ժողովրդին։ Բնական է, որ այս ծանր վիճակում հայրենիքն առավել քան երբևէ զգում է ամեն մեկիս կարիքը, և մենք մեկ մարդու նման պետք է հայրենիքն առնենք մեր ափերի մեջ և նրա նկատմամբ թույլ չտանք որևէ ոտնձգություն։ Հարցե ծագում, այս պարագայում որն է հայրենիքի մեղքը, որ մենք խռովում, զենքը վայր ենք դնում և հեռանում։ Իհարկե հասկանալի է, որ մարդիկ այսօր նեղացած, խռոված են իշխանություններից, անարդարությունից, բազարում մի այլ բանից, բայց հայրենիքն ինչ կարողանել մեզ համար որ չի անում։ Ինչ անի, երբ մեր մեջ կան ագահներ, դավաճաններ, գողեր, ավազակներ, թալանչիներ, ստրկամիտներ, խապեբաներ, ապաշնոր իշխանավորներ, բաղկոտներ, խառնակիչներ, կրապաշներ, հայրենիքն այս վիճակի հեղինակը և մեղավորը։ Հայրենիքն ընդամենը տուն է, օջախ, հող, ջուր, ծառ ու ծաղիկ, ճանապարհները, գետերն ու գերեզմանները։ Հայրենիքը սրբություն է, հոգի ու սեր է, արժանապատվություն, հայր ու մայր, եղբայր ու քույր է, զավակ։ Հայրենիքը հավասարապես է սիրում իր զավակներին, մնում է, որ զավակները սիրեն նրան։ Օկուպացված Բերձորում մի քանի ադրբեջանցիներ են պայթել, Երևան Times.com-ը գրում է։ Օկուպացված Բերձորում Ադրբեջանի երկու քաղաքացի է պայթել ականի վրա։ Ըստ Ադրբեջանի ներքին գործերի նախարարության մամուլի ծառայության Բարդաշրջանային խմբի գլխավոր տեսուչ Ասլան Գիասլիի խոսքով դեպքը տեղի ունեցել այսօր ժամը 19:00-ի սահմաններում։ Տվյալ տարածքում վերանորոգման և շինարական աշխատանքներով զբաղվող երկու հոգի տարբեր ծանրության վնասվածքներ են ստացել ականի պայթյունի հետևանքով։ Ոստիկանության աշխատակիցներն ու ներքին զորքերի զինծառայողները վիրավորներին անմիջապես տեղափոխել են հիվանդանոց։ Նրանց վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Տուժածներն են Գամիդով Էսլավար Սովետ օղլուն և Գասանով Սաբուհի Թելման օղլուն։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ կարիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը, երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է,
որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Եթե չվաճառեք գործանիշները մեզ, ապա մենք, Երևան Times.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը սպառնացել է ԱՄՆ-ին. Նրա խոսքերով, եթե ամերիկյան կողմը Թուրքիան չվաճառի արդիականացված F-16 գործանիշները, Թուրքիան կդիմի Ռուսաստանին։ Միացյալ Նահանգները միակը չեն, որ աշխարհում ռազմական ինքնաթիռներ է վաճառում։ Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան և Ռուսաստանը նույնպես վաճառում են, ասել է Էրդողանը։ Վաշինգտոնն ու Անկարան ամիսներ շարունակ բանակցություններ են վարում, փորձելով լուծել գործանիշների հետ կապված վեճը։ Հիշեցնենք, որ Մադրիդում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ ունեցած հանդիպումից հետո հայտարել էր, որ պետք է F-16-եր վաճառեն Թուրքիային։ Անհրաժեշտ է, որ կոնգրեսը հավանություն տա, մենք դա կարող ենք հաջողել, ընդգծել էր նա։ Իսկ ավելի վաղ Twitter սոցցանցում Թուրքիայի համար գործանիշներ չկան հեշթեգով արշավ էր սկսվել ԱՄՆ-ի կողմից Թուրքիայի F-16-եր գործանիշները վաճառելու դեմ։ Թուրքական պետական հեռուստատեսության փոխանցումը արշավին աջակցում են այնպիսի խմբեր, ինչպիսիք են Հելենա ամերիկյան առաջնորդության խորհուրդը, ամերիկյան հայդատի հանձնախումբը, Կիպրոսի համար արդարադատության միջազգային համակարգման կոմիտեն և այլն։ Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունները առայժմ հնարավոր չեն, նրանց ոչ ադեկվատ դիրքորոշման համար, Վլադիմիր Զելենսկի։ Պատերազմն ավարտելու վերաբերյալ բանակցությունները Ռուսաստանի Դաշնության հետ առայժմ հնարավոր չեն, քանի որ ռուսական կողմը չի կարող ադեկվատ դիրքորոշում ձևակերպել։ Այս մասին հայտարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Մենք ցանկանում ենք ավարտել պատերազմը, բայց տարածքն ու հնարավորությունները փոխվել են։ Հասարակությունը չի ցանկանում խոսել ահաբեկիչների հետ, ասել է նա, հավելելով, որ վստահություն չկա, որ ռուսական կողմը կկատարի իր խոստումները։ Ինչպես նշել է Զելենսկին, նախանրաժեշտ է, որ Ռուսաստանը հեռանա ուկրաինական տարածքներից և դադարի իրեն պահել որպես ահաբեկիչ։ Այդ դեպքում կարելի է խոսել դիվանագիտական միջանցք բացելու մասին։ Հայաստանի հարցով միջազգային առաջին ուղիղ մեղադրանքը Ռուսաստանին, հաջորդ քայլը, լրագիր կետեմը գրում է։ Ֆրանսիայի ԱԳՆ-նախարար Կարտին Կոլոնան հայտարել է, որ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքում տեղի ունեցած իրադարձությունները բացահայտեցին Ռուսաստանի անկարողությունը հանդես գալ որպես իրավարար։ Ինչին բացառիկության կարգով հավակնում էր 20 թվականի պատերազմից հետո, ասել է նախարարը։ Ռուսաստանի իրավարար անկարողությունն այսպիսով ընդգծվում է Կովկասյան շրջանում արևմտյան ներգրավվածության վերջին շրջանի հրապարակային զգալի ակտիվացման պայմաններում, և դա արձանագրում է ՄԱԿ ԱԽՄ Հայաստան անդամ և ՄԽ համանախագահ Ֆրանսիան։ Ֆրանսիացի նախարարի խոսքը տվյալ դեպքում մեծ կշիռ ունի, քանի որ Հայաստանի դեմ սեպտեմբերի 13-ից 14-ի ագրեսիայի կապակցությամբ ՄԱԿ ԱԽՄ նախագահող Ֆրանսիան նախաձեռնել է քննարկումներ, ինչը տապալվել է Ռուսաստանի կողմից։ Այսպիսով նախարարի խոսքը մեղադրանք է Ռուսաստանին, որն անկարող է ոչ թե պարզապես անկարողության, այլ խիստ որոշակի նպատակներով հակառակ պարագայում ռդնկ օգտագործել ՄԱԿ ԱԽՄ քննարկումների իր իրավարարի հավակնությունը պահելու համար։ Սա միջազգային մակարդակով առաջին ուղիղ մեղադրանքն է Ռուսաստանի։ Իհարկե դժվար թե Ֆրանսիան աշխարհի այլ առաջատար պետությունները չգիտեն, թե որն է Ռուսաստանի նպատակը և ինչ ծրագիր է իրագործում Հայաստանին, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը ոչ միայն իրավարար չէ, այլև այդ ծրագրի հեղինակն է՝ պրոքսի թուրքերի ներխուժումների միջոցով։ Սեպտեմբերի 13-ից 14-ի ներխուժումները նախաձեռնելով Ռուսաստանն արագացնում էր այդ ծրագրերի իրագործումը։ Ուկրաինական ճակատում անհաջողությունների ֆոնին դրանք ավելի էին արագացվելու, նպատակը նույնն է՝ Կովկասից Ռուսաստանի Դաշնության հեռանալուց հետո Հայաստանը չպետք է մնա։ Այս իրողությունները հայ հանրության ավելի լայն շերտերին է հասուդառնում։ Միաժամանակ ռուսանպաստ քաղդասը և խաժամուժը արևմտամետի պիտակով ռուսական ագենտուրան և պարզապես օգտակար ապուշները ուժգին արշավ են սկսել արևմուտքը մեզ չի օգնելու, արևմուտքը ուզում է դուրս բխել Ռուսաստանին, Հայաստանը միևնույնը ոչ մի երկ և այլ ընտրանք չունի ռուս-թուրքականին և այլն։ Նպատակը պարզ է և բխում է նույն ռուս-թուրքական ծրագրերից բացառելու որևէ այլ ընտրանք ու հնարավորություն։ Կօգնի արևմուտք, թե չի օգնի, կա հնարավորություն, թե ոչ, այս քննարկումները այլ հարթության մեջ պետք է լինեն, մասնավորապես սեփական օրակարգ ձևավորելու և միջազգային դերակատարության հայտի հնարավորություններն ու երկերն այստեղ են, և ներկայիս իրավիճակում որքան էլ տարօրինակ հնչի, առավել բարեն
նպաստ պայմաններ են առաջացել։ Օգնությունը, աջակցությունը, գործընկերությունը կարող են լինել միջազգային քաղաքականության և իրողություններին համարժեքության դեպքում։ Անմիջապես նշենք այսպես կոչված խաղաղության օրակարգը, որը դավանում է ԿՊԱ-ական կառավարությունը դերակատարության հայտ չէ։ Ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները։ Հրապարակ.am-ը գրում է. Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ, տնտեսագիտության դոկտոր, ազատություն կուսակցության նախագահ Հրանտ Բագրատյանը գրել է. Բավականին հուզիչ էին և Փաշինյանի և Միրզոյանի ելույթները Աստանայում, մանավանդ հայգերիների և անհետկորածների մասով։ Այդ ելույթներն ուղղված էին ներքին լսարանին ու նախև առաջ գերիների և անհետկորածների հարազատներին։ Սիմոնյանն էլ էր հավես. Ադրբեջանցիք մեզանից երկու անգամ շատ կորուստ են տվել, 401 մարդ, բայց արի ուտես, որ ոչ մի ադրբեջանցի գերի չունենք, մաքուր են աշխատել, թե ինչ-որ տհաս հրաման է տվել, հանկարծ ադրբեջանցիներին գերի չվերցնեք։ Իդեպ, ինչ եղան ջերմուկում շրջափակված ազերիները, ինչ եղան 2021 թվականի նոյեմբերի ազերի գերիները, գլուխներս հարթուկելու և դրսերում սրան նրանից օգնություն մուրալու փոխարեն գերիներին պահեք և մեր տղերքի հետ փոխանակեիք։ Ալիևի ցինիկ արձագանքը, Էմանուել Մակրոնի հայտարարությանը, armblog.info.am գրում է։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պատասխանել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարությանը։ Նա նշել է, որ Բաքուն այլևս հնարավորություն չի տեսնում, որ Ֆրանսիայի կառավարությունը նման վերաբերմունքով որևէ դեր խաղա Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման գործում։ Այս մասին նա հայտարել է ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստում ելույթի ժամանակ։ Ադրբեջանը համաձայնել է քարակողմ հանդիպում անցկացնել, այդ թվում Ֆրանսիայի նախագահի մասնակցությամբ, թե Ֆրանսիան կապ չունի Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերությունների հետ։ Ֆրանսիան որպես Միսկի խմբի համանախագահ այո, միջնորդական առաքելության մանդատ ուներ, բայց քանի որ Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Միսկի խմբի ծառայությունների կարիքը չկա։ Ինչ վերաբերում է Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությանը, ապա ինչպես գիտեք, արդեն մի քանի երկրակողմ հանդիպումներ են տեղի ունեցել Բրյուսելում, և մենք սկզբունքորեն միշտ աջակցել ենք Ադրբեջանի հայկական հարաբերությունների կարգավորման հարցում և Եվրամիության ջանքերին։ Ալիևը վիրավորական անընդունելի սուտ ու սադրիչ է համարում Մակրոնի հայտարարությունը։ Դրանք տպագրված են, բոլորը կարող են տեսնել։ Այդ հայտարարություններով նա Ադրբեջանին մեղադրեց սարսափելի պատ ազմի մեջ։ Դրանով իսկ փաստերը շահարկելով փորձեց մոլորեցնել ֆրանսիական և համաշխարհային հանրությանը։ Նա նաև տենդենցային հայտարարություններ արեց Ռուսաստանի Դաշնության դեմ, այն է, Ռուսաստանը խաղաց ադրբեջանական խաղը։ Որքանով է քաղաքականապես կորեկտ, որ մեծ երկրի նախագահը կիրառի փողոցային լեքսիկոնը, թող որոշի ֆրանսիական հանրությունը նշել է նա։